Տարվա այս ժամանակահատվածում քաղաքի մայթերը պատվում են մերկասառույցով։ Քայլել գրեթե անհնար է, մանավանդ տարեցների համար։ Ճանապարհները մաքրվում ու աղապատվում են պարբերաբար։ Մայթերը մաքրվում են, բայց ինչ-ինչ պատճառներով չեն աղապատվում։ Ինչպե՞ս են արձագանքում այս թեմայով մեր բնակիչները։ Դեմ ժողովուրդը բան մա չի, հիմնարկ կա։ Դե սպասենք դի կարուն քար հալեր դա։ Հասկանալի, քոր տալու բան մը չկա։ Տարերային աղետ է, եկել է, սա Կամչատկա, Մամչատկա, Մոսկվան իրեք որ կսպասի այդպիսի եղանակի։ Նույն Կամչատկայի պես կրնա ալենը։ Նույնը քոքա չոր այնտեղ այս եղանակն է, էլի կսպասենք, որ ձուն պիտի գա, էլի պիտի եղնի։ Շատ է ձուն այս տարվա, ինչից է, բանության ինքն է։ Մեր լրատվականը հետևողական է ճանապարհների հետ կապված բոլոր աշխատանքներին։ Ինչքան հնարավոր է ձմռան այս պայմաններում մաքրվում են փողոցներն ու մայթերը։ Այս տարի ձմեռը խիստ է ու սառույցի են վերածվում բոլոր փողոցները։ Բնակիչներին հարկավոր է զգույշ լինել, որ կարողանան խուսափել տհաճ իրավիճակներից, մինչ օրերի տաքանալը։